Հայերը Ֆրունզին սպանեցին։ Մի կասես ոնց։ Դարձնում են կուռք, ես կուռք չեմ սիրում։ Հերիկի մոտ ասիստենտ էի, մենք նույն համարում էինք ապրում Հերիկ Մալյանի հետ։ Ինքը ոչ թե ասեց ինձ լյուքս տվեք, բանում, Իջևան։ Այն հյուրանոցի մի համար, ինքն էլ, ես ու ինքն ենք ապրում։ Ֆրունզը գալիս է առավոտյան Սյոմկայա խմած։ Վերացնում ենք, Սյոմկին չի գնում։ Հաջորդ օրը խմած։ Ես Հերիկը ասեց, Կոլա ջան, ուրեմն գնա, իրա համարում մնա ու հետևի, որ չխմի էլի։ Ասի լավ։ Գնացի բանաց, ջան, վաղ առավոտ Սյոմկայա գն ոչ մի, ասեց, ինչ խմել, չի, ոչ մի խմել։ Այո, ուրա Ֆրունզիկը, գնանք, նստենք էլի մի քիչ իրա հետ, ասում եմ, չէ, չի կարելի բան, գիտեմ ինչ նստել ա։ Էս Ֆրունզները ինչ են ուզում, ասի, քեզ են ուզում, պետք չի բան, բայց ինչի համար, աս պետք չի։ Դուռը փակն է, դրանց քշում եմ։ 15 րոպե հետո ուրիշ խումբ ա եկել։ Մի հատ Ֆրունզին դրանք էլի ծոն, այ ասում եմ, Ֆրունզը զբաղված է։ Իքսեր ինչ, ասի, առավոտը Սյոմկա ունի, չի կարելի դրան։ Չէ, չեք խմելու, պրոստը գնանք, քիչ շփվենք, բան, ասի, գիտեմ։ Կես ժամից բա ցավը տանեմ, ուրան մեր ախպերը, բան։ Վերջը, դե ես էլ զուգարան եմ ուզում գնամ, ասի Ֆրունզ, հանգիստ, գնացի զուգարան, եկա տեսա Ֆրունզ չկա։ Այդ ընթացքում փախցրել է, տարել են, խաբացրել են, էլի հարբած եկա։ Այսինքն սա էլ երկրպագուների Հերիկն ասեց, հետո լավ, ասի, Սուրեն իջ, 2 րոպեով մտել են զուգարան, դուրս եմ եկել, փախցրի։ Ինքը գնաց իր հետ մնաց, բան, եւ վերջապես նկարել։ Այ մարդ, այդ մարդը դառավ հարբեցող, ինչի։ Այ մարդ, դուք, որովհետեւ էգոիստ եք, այդ մարդն տանում եք խմած, տարածել լավ է։